Սարան, քեզ ոսկեզանք դպրոցի, և քեզ հայոց այբեն արան գրված ձեռքով Մաշտոցի։ Հանչիր բերսակ սիղող աջի, մանուկներին գիրկ են կանչի, որ ջեր գրկում քասր տապած սովորենք լավ ու գերազանց։ Մեր փոքրիկ սրտիկ երբեք չթողա, ու կապույտ երկինք ձեզ լայվերին, լուսավոր նորորը խին բերի նորին։ Եկեք ձեզ տանեք փոքրեի ասխան, որ մեր ասկերով դուք նայ կանքին, մականակ մեզ պես ապրեք վերստին, կամ թե Thank you.